Աշնանը Հայաստանի ազգային արխիվը կհրատարակի հայոց եկեղեցու գույքի իրավական փաստաթղթերը բնագրով ոսմաներեն լեզվով, ինչպես նաև հայերեն և անգլերեն։ Արխիվի տնօրեն Ամատունի Վիրաբյանի խոսքով աշխատանքի մեծ մասն արդեն արված է։ Խնդիր կար, որ առանձնացրենք, որ եկեղեցին Եժմիածնին է պատկանել ամենայն հայոց կաթողիկոսությանը, որը Մեծի Տանը, Կիլիկիո կաթողիկոսությունը, Կոստանդնուպոլսի Պատրիարքությանը և Երուսաղեմի Պատրիարքությանը, մենք որոշեցինք այսպիսի բաժանում չտնել, որտեղ առավել ևս մեզ համար էլ խնդիր տակ առաջանա, ուղղակի գրել հայ եկեղեցու կալվածքները Օսմանյան Թուրքիայում, այսպիսի վերնագրել և տալ այն բոլոր փաստաթղթերը, որոնք կան մեզ մոտ։